Բաղդասարյան, շնորհակալ եմ, որ եկաք տաղավարայս եթերի, այսպես ասենք, երեք հիմնական թեմաներ եք առանձնացրել, որոնց մասին դուք այսօր խոսեք մեր տաղավարից, եւ թերևս ամենակարևորը Իրան-Իսրայել պատերազմը, իրավիճակը պայթյունավտանգ է, հրթիռներն այլևս բաստոնված են, սարսափելի կադրեր են այս պատերազմից, որ մենք ակնատես ենք լինում, այս պատերազմը որքան կարող է շարունակվել, ինչ ազդեցություն կունենա տարածաշրջանում եւ մասնավորապես մեզ վրա, Սյունիքի սպառնացող ինչ վտանգներ կան կամ ամբողջ Հայաստանի, Ադրբեջանը արդյոք կօգտվի ստեղծված իրավիճակից, այսպես ամբողջությամբ եմ հարցերը տալիս, որպեսզի դուք ամբողջությամբ ներկայացնեք ձեր խոսքը եւ որովհետեւ Reuters-ն էր գրել, որ Բաքուն ըստ էության կարող է նախապատրաստվել հարձակման համար Հայաստանի վրա եւ սրա զուգահեռ նաեւ սպասվում է Փաշինյանի այցը Թուրքիա, այս իրողությունները խնդրեմ ինչ սպառնալիքներ կան։ Նախ կարճ պատմական էքսկուրս անեմ Իրանի եւ Իսրայելի հարաբերությունների վերաբերյալ։ Իրանը մինչև 1979 թվականը, մինչև իսլամական հեղափոխությունը ուներ շատ լավ հարաբերություններ Իսրայելի հետ։ 79 թվականի իսլամական հեղափոխությունից հետո հարաբերությունները կտրուկ սրվեցին, որովհետև իսլամական դոկտրինի համաձայն Իսրայելը համարվում էր անօրինական պետություն եւ նույնիսկ իրենք հիմա հայտարարում են սիոնիստական կազմավորում, այսինքն պետություն որպես այդպեսին չի ճանաչվում Իրանի կողմից եւ գլխավոր նպատակ հռչակվեց Իսրայելի վերացումը։ Դրա համար Իրանը օգտվելով այսպես ասած իսլամական այդ զարթոնքից հեղափոխության արդյունքում ինքը կարողացավ մի շարք երկրներում, Լիբանանում, Սիրիայում, Եմենում շիաների միջավայրում ձևավորել պրոքսի քաղաքական ուժեր, որոնք ակտիվ գործողությունների էին մասնակցում Իսրայելի դեմ։ Լիբանանում դա Հեզբոլլահն էր, Եմենում դա հուսիներն էին, Սիրիայում ինքը ակտիվորեն աջակցեց Ասադի իշխանությանը, Ասադը ինքը համարվում էր փաստացի շիական ռեժիմի ներկայացուցիչ եւ Ասադի ռեժիմը Իրանը երկար ժամանակ աջակցում էր որպես դաշնակից եւ Իրաքում ամերիկյան ներխուժումից հետո երբ որ Իրաքը մասնացվեց եւ այնտեղ նույնպես Իրաքի արաբական ժողովրդի մեծ մասը շիաներ էին եւ այդ շիաների վրա Իրանը մեծ ազդեցություն թողեց, արդեն աշխարհում սկսեցին ասել, որ այսպես ասած Իրանը ձևավորել էր շիական կոր Իրանից, Իրաք, Սիրիա, Լիբանան մինչև միջերկրական ծով եւ Իրանը ուներ արդեն մեծ ազդեցություն եւ այդ մեծ ազդեցության միջոցով պրոքսի ուժեր էր ձևավորել եւ հարձակումներ կանում Իսրայելի նկատմամբ։ Իսրայելը ըստ էության Իսրայելում ել ավելի մտահոգվեց Իրանի վերաբերյալ այդ ծրագրերը, երբ որ Իրանը սկսեց արդեն զարգացնել իր միջուկային ծրագիրը։ Միջուկային ծրագրի զարգացման արդյունքում Իսրայելում կար մեծ մտավախություն, որ քանի որ Իրանը չի ճանաչում Իսրայելին որպես պետություն, եթե Իրանը ունենա միջուկային զենք, ապա այդ միջուկային զենքով կարող է սպառնալ Իսրայելի գոյությանը եւ ուրեմն Իսրայելը պետք է ամեն ինչ անի, որպեսզի չեզոքացնի Իրանի այդ վտանգները։ Վերջին սրացումները սկսեցին, ես պայմանական կարելի ասել 2 տարի առաջ, երբ որ Համասը հոկտեմբերի 7-ին 2023 թվականի գործողություններ իրականացրեց Իսրայելի դեմ, որի արդյունքում զոհվեցին 1200 իսրայելացի, այդ ժամանակահատվածից Իսրայելը սկսեց արդեն իր օպերացիաները Համասի դեմ Գազայում, որի արդյունքում այսօր տարբեր տվյալներով սպանվել է ավելի քան 60,000 մարդ։ Թե ում էր շահավետ այդ Համասի գրողները, թե ինչի հենց այդ ժամանակ սկսվեց, դա առանձին թեմա է, առանձին խոսակցության թեմա է, բայց կարելի է ենթադրել, որ այստեղից կամ շահայկաններ կամ օգտվեց Նյատանյահուի իշխանությունը, որտեղ Նյատանյահուն շատ ծանր վիճակի մեջ էր, ինքը ըստ էության մեղադրվում էր տարբեր հանցանքների մեջ, կաշառակերության մեջ, նույնիսկ սպանության գործեր կար, բան կար եւ ինքը իր իշխանությունը, այսպես ասած, շատ հեղեղուկ վիճակի մեջ էր եւ որպեսզի կարողանար իր իշխանությունը ամրապնդել, իր պետք էր արտաքին ֆրոնտում հաջողություններ։ Այդ Համասի գործողությունները յուրօրինակ նվեր են իր համար, որի արդյունքում ինքը Համասում սկսեց ակտիվ ռազմական գործողություններ, որի արդյունքում, ինչպես նշեցինք, ավելի քան 60,000 մարդ է արդեն զոհվել։ Բայց Համասով դա չսահմանափակվեց, անցյալ տարվա ապրիլի 1-ին նա սկսեց սադրել արդեն Իրանին։ 24 թվականի ապրիլի 1-ին նա հարվածեց Դամասկոսում Իրանի դեսպանատանը, որի արդյունքում սպանվեց 16 բարձրաստիճան զինվորականներ Իրանի կողմից,
որը լուրջ ապակայունացրեց իրավիճակը, որին ի պատասխան Հեզբոլլահն Լիբանանից բաց թողեց ավելի քան 40 հրթիռներ Իսրայելի վրա, որից հետո արդեն Իսրայելն ու Իրանը նորից, այսպես ասած, իր հրթիռակոծեցին միմյանց եւ կարճ ժամանակ անց այդ առաջի փուլը վերջացավ, սահմանափակվեց, որից հետո անցյալ տարվա սեպտեմբերին Իսրայելը սկսեց իր օպերացիան արդեն Հեզբոլլահի դեմ, դուք հիշում եք, որ Հեզբոլլահն փաստորեն այդ դիմադրության ժամանակ ջախջախվեց, Հեզբոլլահի ռազմաքաղաքական ղեկավարությունը Նասրալլահի գլխավորությամբ ուղղակի ոչնչացվեց Իսրայելի կողմից եւ ըստ էության կարելի ասել, որ Հեզբոլլահի դերն ու դերակատարումը կարելի ասել վերացավ Լիբանանում։ Հեզբոլլահի ոչնչացումը, ջարդումը իր ազդեցությունը թողեց նաեւ Սիրիայի վրա։ Սիրիայում բալանսը փոխվեց եւ թուրքամետ ուժերը զգալով, որ Հեզբոլլահի դերը թուլացել է, Իրանի դերը թուլացել է, օգտվելով դրանից 24 թվականի դեկտեմբերին կատարեցին իշխանափոխություն Ասադի իշխանափոխություն, Ասադի ռեժիմը տապալեցին եւ որի արդյունքում Ասադը ստիպված փախավ Մոսկվա եւ այսօր Սիրիայում հաստատվել է պրոթուրքական իշխանություն, որը ըստ էության նաեւ հակաիրանական տրամադրություններ ունի։ Դրանից հետո, երբ որ արդեն Համասը ջարդվել էր, Հեզբոլլահն ջարդվել էր, Ասադի ռեժիմը արդեն թուլացել էր, Իսրայելում կարծեցին, որ արդեն ժամանակն է եկել կազմալուծել նաև Իրանը եւ արդեն ծրագրեր էին մշակում Իրանի վրա հարձակվելու համար։ Հատկապես Տրամպի հաղթանակից հետո Իսրայելում մեծ հույսեր ունեին, որ Տրամպը պետք է աջակցի իրենց Իրանի խնդիրները լուծելու համար։ Սակայն հաշվառելով այն հանգամանքը, որ Իրանի ոչնչացումը շահավետ չի նաև այլ գերտերություններին եւ մասնավորապես Ռուսաստանին եւ Չինաստանին, այստեղ արդեն առաջացավ այսպես ասած ներկուլիսային բանակցային process, որտեղ Ռուսաստանը եւ Չինաստանը փորձում էին համոզել Տրամպին, որ պետք է Իրանի խնդիրը լուծել բանակցությունների միջոցով, որի արդյունքում սկսեցին ամերիկա-իրանական բանակցային գործընթացը 5 ռաունդ եղավ այդ բանակցային գործընթացի, որում Իրանը բավականին լուրջ զիջումների գնաց, մասնավորապես այն զիջմանը գնաց, որ Իրանը հայտարարեց, որ ինքը ոչ միայն պատրաստ է, պաշտոնապես ինքը հայտարարեց, որ նպատակ չունի միջուկային զենք ստեղծելու համար, ինքը պաշտոնապես հայտարարեց, որ ինքը պատրաստ է հարստացնել ուրանը այն մակարդակի, ինչը որ պահանջում է Միացյալ Նահանգները, որը թույլ չի տա միջուկային զենք ստեղծելու համար, ավելին նույնիսկ հայտարարեց, որ 1 տարով կարող է մորատորիում հայտարարել, որ ընդհանրապես միջուկային ծրագիրը կասեցնելու համար պայմանով, որ ամերիկացիները կվերացնեն այն բաժամիջոցները, որ կա Իրանի նկատմամբ։ Եվ նույնիսկ վերջին 5-րդ բանակցությունների 5-րդ փուլում Տրամպը հայտարարեց, որ իրենք շատ մոտ են Իրանի հետ այդ բանակցությունների արդյունքում դրական արդյունք ստանալու պարագայում, որովհետև արդեն Իրանն ու Իրանը ամերիկացիները նույնիսկ պայմանավորվել էին համատեղ մի հատ կոնսորցիում ստեղծեին, որպեսզի այդ դա մոնիտորինգ աներ մնացած քայլերը Իրանի, սակայն շատ անսպասելիորեն, բոլորի համար շատ անսպասելիորեն վերջին պահին ամերիկացիները 6-րդ բանակցությունների 6-րդ ռաունդից առաջ հայտարարեցին, որ ոչ, Միացյալ Նահանգները պահանջում է, որպեսզի Իրանը ընդհանրապես դադարեցնի միջուկային ծրագիր, այսինքն ոչ միայն մերժի միջուկային զենքի ստեղծում, այլ ընդհանրապես չունենա միջուկային ծրագիր, նույնիսկ խաղաղ նպատակների համար, ինչը անընդունելի է Իրանի համար, ընդ որում այդ տիպի պահանջ չի եղել եվրոպական երկրների կողմից, այդ տիպի պահանջ չկար նաև սկզբնական փուլում նաև Տրամպի կողմից, եւ այդ վերջին պահանջը շատերը համարում են, որ դա Նետանյահուի ճնշման եւ հրեական լոբիի ճնշման արդյունքներ Միացյալ Նահանգներում, որը փաստացի նպատակը հետեւյալն էր, որպեսզի Իրանը մերժի դա եւ դա հիմք հանդիսանա Իսրայելի հարձակման համար։ Իրանը բնականաբար չէր կարող համաձայնվել այդ պահանջին, որովհետեւ դա անօրինական պահանջ էր, որովհետեւ այդպիսի պահանջ երբևիցե ոչ մեկ կողմից չի եղել եւ ինքը պահանջեց, որ 6-րդ ռաունդից առաջ, բանակցությունների 6-րդ ռաունդից առաջ Միացյալ Նահանգները վերադառնան իր տեսակետին եւ թվում էր, թե բանակցային process-ը քանի դեռ չի ավարտվել, ոչ մի ռազմական գործողություն պետք է չլինի, բայց շատ անսպասելիորեն շատերի համար հունիսի 13-ին Իսրայելը հարձակում սկսեց Իրանի դեմ եւ օգտվելով այն բանից, որ ինքը անսպասելի հարձակում սկսեց, բնականաբար մեծ ավերություններ եղավ Իրանում, նախ եւ առաջ
ռազմական ողջ վերնախավը Իրանի կարելի ասել 2 օրվա մեջ գլխատվեց։ Սպանվեցին ոչ միայն գլխավոր շտաբի պետը, այլ նաև Իրանի ՔՍԻՌ-ի ղեկավարը, այսինքն այդ հատուկ ջոկատային հատուկ բանակային ստորաբաժնման ղեկավարը, որը էլիտնի բան է համարվում, բանակի ամենակարևոր դերակատարումն ունի, սպանվեցին ոչ միայն իրենց ղեկավարները, այլ նաև իրենց տեղականները, եւ նույնիսկ խոսակցություն կա, որ Իսրայելը փորձում է ոչնչացնել ամբողջ ռազմաքաղաքական վերնախավը Իրանի, որը ուղղակի շոկ առաջացրեց բոլորի մոտ, բնականաբար Իրանը պետք է պատասխաներ, բայց այստեղ պետք է նշել, որ հատկապես անսպասել էր այն, որ Իսրայելի մի շարք գրոհներ կատարվեցին հենց Իրանի տարածքից։ Շատ փորձագետներ նկատեցին, որ այն ինչ որ կատարվեց Իրանի տարածքից այդ գրոհները շատ նման էր այն գրոհներին, որ իրականացրեց Ուկրաինան Ռուսաստանում, էլի Ռուսաստանի տարածքից։ Դա նշանակում է, որ այդ ծրագրավորված գրոհները կոորդինացվում էին ոչ Իսրայելի, ոչ էլ Ուկրաինայի կողմից։ Դրանք շատ ավելի լուրջ կենտրոններից էին կոորդինացվում։ Շատերը խոսում են Բրիտանիայի մասին, տեսակետ կա, որ դա Միացյալ Նահանգներն են, երրորդ տեսակետը, որ Միացյալ Նահանգները եւ Բրիտանիայի համատեղ որոշումներ, չորրորդը ասում են, որ դա նաեւ Իսրայելն է, բայց էական չէ, որտեղ դա արդեն էական խնդիր չէ։ Խնդիրը կայանում է նրանում, որ իսկապես կա մեկ միասնական կենտրոն, որը կոորդինացված գործում է եւ Իրանի դեմ, եւ Ռուսաստանի դեմ, ինչը բոլորի համար հասկանալի դարձրեց, որ այս Իրանի դեմ պատերազմը դա միայն Իրանի դեմ պատերազմ չէ։ Սա մեծ աշխարհաքաղաքական բաժանման խնդիր է եւ դա բոլորի համար պարզ դարձավ, որ Իրանի դեմ այս պատերազմը յուրօրինակ քողարկված պատերազմ է նաեւ Ռուսաստանի եւ հատկապես Չինաստանի դեմ։ Եվ այստեղ բոլորի համար պարզ դարձավ, որ եթե Իրանը տրոհովի կամ փլվի, ապա հաջորդ հերթը կհասնի Ռուսաստանին եւ Չինաստանին։ Հաշվի այս գործոնը Ռուսաստանն ու Չինաստանը կուլիսային բանակցների մեջ հորդորեցին Միացյալ Նահանգներին, որ իրենք ձեռնպահ մնան ուղակի միջամտելուց այս պատերազմի մեջ։ Եթե Միացյալ Նահանգները միջամտեն այս պատերազմին, ապա ուղղակիորեն այդ պատերազմի մեջ կմիջամտեն նաև Ռուսաստանն ու Չինաստանը, թեև իրենք չունեն այդպիսի համաձայնագրեր Իրանի հետ, որտեղ սա բոլորի համար պարզ է, որ մոտավորապես Իրանը Չինաստանի մեր այն է, ինչ որ Ուկրաինան Ռուսաստանի համար։ Դա բոլորի համար արդեն ակնհայտ է եւ բոլորը հասկանում են, որ այս պատերազմի ընդլայնումը կարող է բերել երրորդ համաշխարհային պատերազմի։ Հիմա հարց, ինչպես կարող է ավարտվել այս պատերազմը։ Հասկանալի է, որ առաջի փուլում հենց անսպասելի գրոհի արդյունքում Իսրայելին հաջողվեց դիրքային առավելություն ստանալ եւ ինքը կարողացավ կազմաքանդել Իրանի հատկապես հակահրթիռային համակարգը, հատկապես Թեհրանի շուրջ։ Դա միանշանակ դա փաստ է։ Բայց Իսրայելին չհաջողվել ոչնչացնել այն բալիստիկ եւ գեր անչունային այդ բաները, հրթիռները, որոնք գտնվում են գետնի տակ եւ այդ գետնի տակ հրթիռներին ոչնչացման համար պետք են ամերիկյան օդուժ օգտագործեն, հիմնականում B-52 կործանիչները, որոնք ունեն այնպիսի ռումբեր, որոնք կարող են հասնել մինչև այդ գետնի տակ։ Եթե Միացյալ Նահանգները օգտագործեցին դա կնշանակի, որ իրենք ուղիղ միջամտում են այդ պատերազմի մեջ, դա կնշանակի, որ նրանք լեգիտիմ հիմք կտան, որ այս պատերազմի մեջ մտնի նաև Չինաստանը եւ Ռուսաստանը։ Հասկանալի պատճառներով Միացյալ Նահանգները ձեռնպահ է մնում այդ process-ից եւ հայտարարում է, որ ինքը չի մտնի այս պատերազմի մեջ, եթե Իրանը չհարձակվի ամերիկյան ռազմակայանների վրա։ Ռուսաստանը իր հերթին փորձում է միջնորդական առաքելություն ստանձնել Միացյալ Նահանգների, Իսրայելի եւ Իրանի միջև, հորդորում է Իրանին, որ նա չհարվածի ամերիկյան ռազմակայանների վրա, որպեսզի հիմք չտա, որպեսզի ամերիկացիները պատասխանեն դրան, եւ Իրանը նույնպես պահպանում է այդ պայմանավորությունը եւ ինքը հարված է հիմնականում Իսրայելի տարածքի վրա։ Պետք է նշել, որ այս ռազմական հարձակումը եւ համատեղ հրթիռակոծումը իրար դեմ իրենք արդեն սպառել են իրար, որովհետեւ հակաօրթային համակարգը փլուզված է Իրանում, դա փաստ է, բայց մյուս կողմից բալիստիկ հրթիռները, որ Իրանը օգտագործում է Իսրայելի դեմ, փաստացի իսրայելական այն այսպես ասած գմփեթը, որը ռեկլամվում էր երկար ժամանակ, որ ինքը
հակահրթային այնպիսի գմփեթ է, որ կարող է պաշտպանել իսրայելական օդը, դա փլուզվել է, որովհետև փաստացի բալիստիկ հրթիռների գրեթե բոլոր հարձակումները իր տեղին են հասել եւ թե Թել Ավիվը, թե Խայֆան եւ թե մի շարք կենտրոններ կարևորագույն ռմբակոծվել են Իսրայելի եւ դա ցույց է տալիս, որ եթե շարունակվի այս պատերազմը, ապա ավերացումների մեծ քանակ կլինի ոչ միայն Իրանում, այլ նաեւ Իսրայելում։ Եվ միաժամանակ Իսրայելը չի կարող լուծել իր գլխավոր խնդիրը, այսինքն այն բալիստիկ հրթիռների եւ միջուկային այն ծրագիրը, որ կա, որը հիմնականում գտնված է գետնի տակ, ըստ էության այդ խնդիրները չի կարող լուծել առանց Միացյալ Նահանգների օգնության։ Հիմա այստեղ առաջացել է հետևյալը. եթե Իսրայելը փորձի ոչնչացնել նավթամշակման ամբողջ համակարգը Իրանի, ապա Իրանը հայտարարել է նա կփակի Օրմուզյան նեղոցը։ Ինչի՞, որտեղ Օրմուզյան նեղոցից է անցնում համաշխարհային նավթի մոտավորապես 70-80%-ը։ Այսինքն եթե Օրմուզյան նեղոցը Իրանը փակեց, աշխարհը կզրկվի նավթի 80%-ից, դա կլինի համաշխարհային գեր ճգնաժամ։ Դա բոլորը հասկանում են։ Իրանը ինչի դա չի անում, որտեղ դա կխփի նաև իրեն, որտեղ Իրան նավթային էքսպորտի 80%-ը արտահանում է նաև այդ նույն նեղոցի միջոցով Չինաստան։ Հասկանալի է, որ Իրանը չի ուզում իր ոտքին կրակի, բայց եթե իր նավթամշակման բոլոր կենտրոնները ոչնչացնի Իսրայելը, իրեն էլ ոչինչ չի մնա, որտեղ քանի որ ինքը արդեն չի հնարավորություն չունենա նավթից օգուտ ստանալ, ինքը պարզապես ֆիզիկապես կփակի, իսկ փակելու արդյունքում ամերիկացիները անխուսափելիորեն կհարվածեն, ամերիկացիների հարվածից հետո պատերազմի մեջ կմտնեն Ռուսաստանն ու Չինաստանը, դա կլինի երրորդ համաշխարհային պատերազմ։ Այսինքն փաստացի հիմա կանգնած է հետևյալ խնդիրը. Իսրայելը կշարունակի ոչնչացնել նավթամշակման այդ համակարգերը, թե ոչ։ Եթե նա շարունակես ոչնչացնել նավթամշակման համակարգերը, դա կնշանակի Իրանը հաջորդ քայլը կանի սա։ Դա երկրորդ կարծիք անգամ չկա։ Գոնե այս պահին զգացվում է, որ Իսրայելը ձեռնպահ է մնում այդպիսի քայլերի գնալուն, որտեվ իմ կարծիքով իր վրա կա ճնշում նաև Միացյալ Նահանգների կողմից եւ Ռուսաստանի կողմից, որտեղ բոլորն էլ հասկանում են, որ երրորդ համաշխարհային պատերազմ այսօր ոչ մեկին շահավետ չէ։ Հաշվառելով այդ հանգամանքը Իսրայելը փորձում է հոգեբանական ճնշում գործադրել, փորձում է տրոհել, ոչնչացնել կենտրոնական իշխանությունը եւ կոչ է անում, որպեսզի Իրանում կատարվի իշխանափոխություն։ Իսրայելի ռադիոն նույնիսկ հունիսի 14-ին պաշտոնապես հայտարարեց, որ կոչ արեց Իրանի ադրբեջանցիներին ապստամբել եւ սեփական պետություն ստեղծել Իրանի տարածքում եւ միանալ Ադրբեջանին։ Այսինքն դա նշանակում է, որ նախկինում բոլոր այն ծրագրերը, որ Իսրայելը մշակում էր Ադրբեջանի հետ, հենց դրանը հենց պայմանավորվել այդ հանգամանքով։ Այսինքն իրենք հույս ունեն, որ եթե կենտրոնական իշխանությունը փլուզվի, փլուզման ժամանակ Իրանի Ադրբեջանը կարող է ապստամբել այսօրվա Ադրբեջանի աջակցությամբ եւ Ադրբեջանը միացյալ Ադրբեջանի արդյունքում իրենք կարող են, այսպես ասած, ոչնչացնել կենտրոնական իշխանությունը Թեհրանում։ Սա է իրենց գլխավոր նպատակը։ Սակայն այսօրվա իրադարձությունները ցույց են տալիս, որ այդպիսի գործոն գոյություն չունի, այն բաները, սեպարատիստները ադրբեջանցի, ովքեր որ նման բան են հայտարարում, գրեթե զրոյական ազդեցություն ունեն Իրանի ադրբեջանցիների մոտ, նրանք ուղղակի աջակցվում են Բաքվի կողմից, բայց ես նորից եմ կրկնում, Իրանի ադրբեջանցիների մոտ ճնշող մեծամասնությունը այլ տեսակետ ունի այդ հարցի շուրջ, եւ Իսրայելը, եթե ունեցել է այդ ծրագրերը Ադրբեջանի միջոցով տրոհել Իրանը, դա իր մոտ չի հաջողվել։ Սա միանշանակ եմ ասում։ Հիմա ինչ կարող են անել իրենք։ Իրենք փորձելու են մաքսիմալ վատթարացնել սոցիալ-տնտեսական վիճակը ռմբակոծություններով Իրանի, որպեսզի մարդիկ անտանելի դառնա իրենց կյանքը, այդ անտանելի կյանքի պայմաններում իրանց մոտ առաջանա դժգոհություն իշխանության նկատմամբ։ Այդ փորձն են հիմա փորձում անել։ Բայց դա էլ կա որոշակի բան, այսպես ասած, սահմաններ, որտեղ միաժամանակ իրենք նաև հարվածներ են ստանում Իրանի կողմից եւ իսրայելցիների կյանքն է շատ վատթարանում եւ այնտեղ էլ առաջանում է խորը դժգոհություն Նեթանյահուի նկատմամբ։ Առաջացել է բավականին տուպիկային, փակուղային իրավիճակ։ Մի կողմից ռիսկ չի անում Նեթանյահուին հարվածել արդեն նավթամշակման այդ օբյեկտներին, որտեղ դրա վրա ճնշում կա ամերիկացիների կողմից, որպեսզի նրանք չգնան Օրմուզի այդ նեղուցը փակեն, մյուս կողմից նա չի կարողանում հասնել իր գլխավոր նպատակին, թեև Նեթանյահուի վերջի հայտարարությունը, որ իրենք արդեն հասել են նպատակին եւ հետ են գցել տարիներով
միջուկային ծրագիրը ցույց է տալիս, որ ինքը փորձել է ման գալիս դուրս գալու պատերազմից, որը լավ ցուցանիշ է։ Մյուս կողմից լավ ցուցանիշ է այն, որ Իրանը ռացիոնալ դիրքորոշում է ցուցադրում եւ հայտարարում է, որ եթե իսրայելական հարձակումները դադարվեն, ապա Իրանը պատրաստ է վերադառնալ բանակցություններին, բայց հասկանալի է, որ բանակցությունները չեն լինի արդեն ամերիկացիների հետ, որտեղ ամերիկացիները վարկաբեկվել են, բոլորն էլ հասկանում են, որ ամերիկացիները արդեն որպես միջնորդ չեն կարող դառնալ այդ հարցի շուրջ, եւ այստեղ խաղի մեջ է մտնում Ռուսաստանը, եւ նույնիսկ կա ինֆորմացիա, որ նախագահ Տրամպը համաձայնվել է, որ Ռուսաստանը այդ միջնորդական առաջադրանքը վերցնի, եւ Իրանն էլ համաձայն է դրա հետ, եւ եթե այս ռազմական գործողությունները դադարեցվեն, ապա Իրանի բանակցությունները արդեն միջնորդարված կգնա Ռուսաստանի հետ եւ հնարավորություն կլինի կանգնեցնել այս process-ը, միաժամանակ հնարավորություն կլինի ընդհանուր կոմպրոմիսի գալ Միացյալ Նահանգների, Եվրոպական երկրների, Ռուսաստանի միջև Իրանի միջուկային ծրագրի զարգացման վերաբերյալ։ Սա է ամբողջական, այսպես ասած, պատկերը։ Հիմա այն հարցը թե ինչքանով է ինչ կարող է սպառնալ Հայաստանին։ Բոլոր Հայաստանում հիմնական մտահոգությունը կայանում է նրանում, որ եթե հանկարծ Իրանը թուլանա, Ադրբեջանը կարող է հարձակվել Սյունիքի վրա։ Ասեմ, որ այդպիսի մտահոգությունը լեգիտիմ է, հասկանալի է, բայց Իրանը ինչքան էլ որ թուլանա, ինքը այնքան թույլ չի լինի, որպեսզի թույլ տա, որ Ադրբեջանը առավելևս այս պայմաններում հարձակվի Սյունիքի վրա։ Ճիշտ հակառակը, Սյունիքը ռազմավարական իմաստով անգամներով ավելի մեծացել է իր արժեքով Իրանի համար եւ Իրանը մինչեւ վերջ աջակցելու է։ Վտանգը ուրիշ բանի մեջ է։ Եթե սոցիալ-տնտեսական պայմանները այնքան վատթարանան, որ Իրանում առաջանան խռովություններ իշխանության դեմ եւ կենտրոնական իշխանությունը փլուզվի, այդ ժամանակ արդեն կլինի այդ վտանգը։ Այսինքն կենտրոնական իշխանության փլուզման պայմաններում է միայն հնարավոր Ադրբեջանի հարձակումը Սյունիքի վրա։ Այս պայմանությամբ բարեբախտաբար դեռ այդպիսի մթնոլորտ գոյություն չունի եւ այս պայմանությամբ խոսել վտանգների մասին շատ վաղաժամ է եւ հուսանք, որ այդ վտանգները չեն լինի, բայց մյուս կողմից մենք պետք է ինքներս մեր մասով կարողանանք նախապատրաստվենք պոտենցիալ բոլոր հնարավոր վտանգներից։ Ասենք վաղը մյուս օրը կարող է պատահիսկապես Իրանում կենտրոնական իշխանությունը փլվի եւ այդ ժամանակ առաջանա մեծ վտանգ, մենք պետք է պատրաստ լինենք այդ մեծ վտանգին, թե ինչպես պետք է պաշտպանենք մեր ժողովրդին այստեղ։ Սա արդեն առանձին խնդիր է, սա առանձին քննարկման հարց է, բայց ես դրա համար կարծում եմ, որ Հայաստանի լուրջ քաղաքական շրջանակները պետք է որ արդեն կոնսուլտացիաներ սկսեն այս հարցի շուրջ, այդ կոնսուլտացիաները գիտեք քաղաքական շրջանակներին պետք է հետաքրքրի ոչ միայն ընտրությունները, թե ով վաղը մյուս օրը ինչ պաշտոն ունենալու, այլ նաև այն, որտեղ քաղաքական ուժերի առաքելությունը ֆորմալ իմաստով ան է, որ ինքը պետք է ծառայի ժողովրդին։ Իսկ դա նշանակում է, որ քաղաքական ուժերը բացի իրենց աթոռներից պետք է հետաքրքրին նաև ժողովրդի ապագան, անվտանգությունը։ Եվ այդ իմաստով պետք է մենք կարողանանք ստեղծենք մի հարթակ, որտեղ կարողանանք քննարկենք այս խնդիրները, որտեղ հույսը դնել այս իշխանության վրա, որը ամբողջովին սպառված է եւ այսօրվա ղեկավարը բացառապես իր փրկության խնդիրները լուծում լուրջ չէ։ Այսինքն մենք պետք է գոնե ունենանք ալտերնատիվ մի բևեռ, որտեղ այդ ալտերնատիվ բևեռը X պահի համար կարողանա միասնական որոշումներ կայացնել երկիրը փրկելու համար։ Բացի այդ, այս պատժամտան վիճակում այս իրողություններում մի հատ գոնե զինվորական կազմով չեն հավաքվել քննարկելու համար ինչ պետք է արվի, եթե հանկարծ ի վերջո Ադրբեջանը ներխուժի։ Տեսեք, հույսը դնել, որ այս իշխանությունը ինչ-որ բան կարող է դրա մասին մտածել, անհույս է։ Այս մարդիկ 7 տարվա մեջ ապացուցել են, որ իրենց, բացի իրենց աթոռներից ոչ մի բան հետաքրքիր չէ։ Այս մարդիկ դա են ապացուցել 7 տարվա մեջ։ Սպասել, հույս ունենալ, որ այս մարդիկ ինչ-որ այլ բան կարող են ունենալ, կներեք մի քիչ զարմանալի կլինի։ Ինչու է դու Թուրքիա։ Դա այս process-ների հետ կապ չունի։ Տեսեք, ես հիմա այդ հարցին կպատասխանեմ, որտեղ դա շահ կապված է մի քանի խնդիրների հետ։ Թե եկեղեցու վրա հարձակումը, եթե Թուրքիա գնա, Թուրքիա գնալը դա ավելի փոքրիկ դետալ է։ Ավելի գլխավոր խնդիրը եկեղեցու վրա հարձակվելն է։ Հա, տեսեք, ես նշեցի, որ այսօրվա իշխանությունը հատկապես Նիկոլ Փաշինյանը ունի մի խնդիր վերարտադրվելու։ Ինքը ունի անվտանգության խնդիր, ինքը շատ լավ հասկանում է, որ իր հեղինակությունը անկում է ապրել 7 տարվա մեջ մարդիկ խորը հիասթափվել են իրենցից։ Ճիշտ է, եթե այն մարդիկ, ովքեր որ ընդդիմադիր էին ժամանակին
այն ժամանակ արդեն գիտեն, որ այս մարդուց լուրջ սпасել պետք չէ, բայց սովորաբար ժողովուրդները դանդաղ են մտածում եւ դանդաղ են գալիս այդ եզրակացության։ Դա բոլոր ժողովուրդների իր վերաբերում։ Հիմա մեր ժողովուրդը 7 տարվա ընթացքում արդեն եկել է եզրակացության։ Բացի դրանից ցանկացած իշխանությունից ժողովուրդը 7 տարի հոգնում է։ Տեսեք, օրինակ Տեր Պետրոսյանը կառավարեց 7 տարի, ժողովուրդը հոգնեց իրանից։ Ռոբերտ Քոչյանը 10 տարի կառավարեց, մարդիկ էլի հոգնել էին։ Սերժ Սարգսյանը 10 տարի կառավարեց, էլի հոգնել էին։ Այս մարդը 7 տարի կառավարել է, արդեն մարդիկ դա հա, ու ընդ որում ի տարբերություն նրանց, սա մեծ ավեր է բերել մեր ժողովրդին եւ նույնպես եմ կրկնում, այդ իմաստով, բայց այդ ամեն ինչին գումարում է նաեւ հոգնածության խնդիրը։ Այսինքն բոլորի համար պարզ է, որ այս մարդը հեռանալու է իշխանությունից։ Դա հասկանում են նաեւ ԿՊ-ի շրջապատի մեծ մասը նույնիսկ եւ իրանք էլ են մտահոգված այդ իրավիճակից։ Տեսեք, խոսքը Ալեն Սիմոնյանի մասին չէ, որտեղ դուք մենակ գիտեք Ալեն Սիմոնյանի մասին, մեկ էլ մի քանի հոգու մասին, որոնք կապ չունեն ԿՊ-ի մեծ մասը, իրանց վերնախավի եւ իրանց շարքերի միջին օղակի մեծ մասը, որոնք չեն խոսում բան դրա մասին, դու մենք չենք տեսնում, իրանց մեծ մասը հասկանում են եւ խորը մտահոգված են, թե ինչ է լինելու իրենց ապագայի հետ։ Այո, որտեղ մեծ հաշվով բոլորը հասկանում են, որ 26 թվականին մարդիկ գնալու են իրանց մերժելու են։ Հիմա ասում են, հիմա այս դիմադիր թեվում էլ կա տեսակետ, որ այ մենք քանի որ չունենք գլխավոր հերոս, որ կարող է դիմակայել սրան, իրանք էլ կա մտավախություն, որ կարող է պատահի ընտրություններում փաստացի իշխանությունը կարողանա վերարտադրվել։ Ոչ, իհարկե ոչ։ Գյումրիի օրինակը դա դասական օրինակ է, որ այն ժամանակ էլ չկար գլխավոր հերոս, բայց տարբեր հերոսներ իրար հետ միասին կարողացան կոնսոլիդացվել, որովհետև գյումրեցիների ճնշող մեծամասնությունը մերժում էր այդ բանը Փաշինյանի իշխանությանը։ Հիմա նույնը Հայաստանում է, ավելի վատ։ Հասկանում եք, Հայաստանի ժողովրդի այսօրվա դրության պաշտոնական տվյալներով եւ ոչ միայն տարբեր հարցումներով, նույնիսկ եվրոպական արևմտյան հարցումներով 42%-ը իմպերատիվ պահանջում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը հենց այսօր։ Այսինքն մարդիկ հենց այսօր պատրաստ են հրաժարվել, իսկ մոտավորապես 60-ից 65%-ը այլևս իրեն չեն տեսնում երկրի ղեկավար։ Սա իրականություն է, այսինքն հակա-ԿՊ-ական, հակա-նիկոլական մթնոլորտը պրակտիկորեն մեր հասարակության մեջ ձևավորված է։ Նիկոլ Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ դա իրական փաստ է, եւ ինքը փորձում է գտնել տարբերակներ, թե ինչպես կարող է փոխել այդ մթնոլորտը, ինչպես կարող է իր ռեսուրս, իր վարկանիշը բարձրացնել։ Ինքը մտածել է, տեսեք, 21 թվականին ինքը այդ մուրճ ձեռը բռնած հայտարարեց, որ այդ նախկինները թալանչի են, այդ թալանի վրա օգտագոր աշխատացրեց եւ դա աշխատեց, չէ՞։ Այո։ Ահա, բայց Գյումրի ընտրությունները ցույց տվեցին, որ այդ թալանի գործոնը չի աշխատում արդեն։ Ինչու՞։ Որտեվ քանի իրանք էլ են թալանի մեջ մտել։ Հասարակությունը, այո, հասարակությունը ասում է, քանի որ բոլորն թալանի մեջ մտած են, արդեն հավասար են։ Հավասարի պայմաններում Նիկոլ Փաշինյանը ունի ավելի մեծ մինուս, որտեղ ինքը ի տարբերություն նախկինների ինքը բերել է անվտանգության խնդրեմ եւ Գյումրիի արդյունքը դա ցույց տվեց։ Եվ Նիկոլ Փաշինյանը շատ լավ հասկանում է եւ փորձում է նոր գործոն գտնել։ Այդ նոր գործոնը այն հույսը, որ ունի, ինքը փորձում է Թուրքիային եւ Ադրբեջանին համոզել, որ ինձ պաշտպանեք վերարտադրության համար, որպեսզի ես էլ կարողանամ ձեր ծրագրերը կյանքի կոչել։ Ինչպես կարող են իրենք պաշտպանել։ Իրեն նվիրեն մինչև ընտրությունները խաղաղության թուղթը, խաղաղության պայմանագրի թուղթ, որպեսզի գալիք ընտրությունների ժամանակ թուղթը ձեռը վերցնի Նիկոլ Փաշինյանը, գնա գյուղար գյուղ, ասի Ժորժ ջան, ես ձեզ բերել եմ խաղաղություն։ Իրականում դա խաղաղություն չլինելու, խաղաղության թուղթ է լինելու, ինքը հույս ունի, որ խաղաղության թուղթով մարդկանց կհամոզի, որ եթե ինքը չլինի, ուրիշը գա կլինի անխուսափելի պատերազմ։ Եվ ինքը փորձում է համոզել Թուրքիային եւ Ադրբեջանին, որ իրենք էլ ասեն, որ եթե Նիկոլը չլինի, մենք կհարձակվենք Հայաստանի վրա։ Սա է իր հույսը։ Դրամա էլ նկատում եք, որ ինքը գնում է Թուրքիա, որ ինքը Թուրքիային ռևերանսներ է անում, որ իր կողմնակիցները, իր իշխանությունը Թուրքիայի հանդեպ ոչ մի թթու խոսք չեն ասում, նույնիսկ Ադրբեջանի մասին դրանով է պայմանավորված։ Իրենք ուղակի ոտով, գլխով կախված են Թուրքիայից եւ Ադրբեջանից, այդ թղթից են կախված։ Հիմա Ադրբեջանը տեսնելու, որ այս մարդը իր պատանտն է դարձել, ինքը ասում է, պարոն Փաշինյան, քանի որ դուք իմ պատանտն եք դարձել, դու իմ բոլոր պայմանները պետք է կյանքի կոչես։ Եթե հրապարակային կա երկու պայման, Սահմանադրության փոփոխությունը եւ Մինսկի խմբից հրաժարումը, ապա կա նաեւ ոչ պաշտոնական պայմաններ։ Ոչ պաշտոնական պայմանը Ա. Զանգեզուրի միջանցքը պետք է 10 ինձ։ Ոչ պաշտոնական պայմանը է, որպեսզի ռուսական բազան պետք է դուրս բերվի Հայաստանից, որպեսզի հեշտ կարողանան կլանեն Հայաստանը։ Ոչ պաշտոնական պայման է, որպեսզի ադրբեջանցիները վերադառնան Հայաստան։ Ասեմ ձեզ, որ մենք ունենք հստակ
տեղեկատվություն, որ Նիկոլ Փաշինյանը գրեթե կարելի ասել բոլոր պայմաններով համաձայնվել է, բայց ինքը խնդրել է Ալիևից, որ դա հրապարակավ չլինի, որպես եթե ինքը հրապարակավ դա հայտարարի, ապա ինքը կորցնի հնարավորությունը վերարտադրվելու համար, ինքը պետք է կարողանա գոնե այս փուլում կարողանա խաբել ժողովրդին, որպեսզի կարողանա վերարտադրվել։ Սա է իր նպատակը։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ եթե ինքը այսպես հանդարտ պայմաններով գնա ընտրության, ինքը պարտվելու է։ Սա միանշանակ եմ ասում։ Բայց զարմանալի է, որ մեր հասարակության մի որոշակի շերտ կա, որ ինքը ստեյցիան չի հավատում դրան, ինքն էլ է մտահոգված, որ ընտրություններին կարող ենք մենք հասնենք։ Հասկանում եք, ի՞նչն է խնդիրը։ Ընդ որում, այդ մի շերտը, որ մտահոգված է դրանով, ինքը ոչ մի ալտերնատիվա չէ պատկերացնում, թե ոնց կարելի է այս իշխանությունը փոխել։ Սա շատ ծիծաղել է, որովհետև տեսեք, երբ որ մենք ասում ենք, որ ընտրություններից դուրս հնարավոր է այս իշխանությունը փոխել ինչ որ մեկ նոր տրիգերով, չէ՞, տրիգերը երբ է եղել 22 թվականի դիմադրության շարժման ժամանակ, տրիգերը եղել է 24 թվականի այդ մայիսի ժամանակ, չէ՞, բայց այդ երկու տրիգերներն էլ ծննել է իշխանությունը։ Տեսեք, շատերը չեն նկատում, որ դիմադրության շարժումը սկսեց երբ որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ինքը պատրաստ է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը փոխել, իջեցնել։ Այդ ժամանակ առաջ չէ՞ տրիգեր, արհեստական չէր, չէ՞ դա։ Եվ երկրորդ տրիգերը եղավ այն, որ Իրանցում ինքը հայտարարեց, որ մենք պետք է այնտեղ տարածքներ հանձնենք, էդի համարեց դեմարկացիա։ Հիշում եք այդ պատմությունը։ Էլի իր կողմից դա առաջացավ, դա արհեստական տրիգեր դու չես կարող ստեղծես։ Արհեստական տրիգերը դա չի ընկալվում հասարակության կողմից եւ ոչ մի երկրում չի ընկալվում։ Բնական դա պետք է լինի։ Համաձայն եք սրա հետ դուք։ Հիմա տեսեք, Փաշինյանը մտահոգված է, որ փաստացի ընտրություններով ինքը պարտվելու է։ Մենք բոլորս լուրջ շրջանակները հասկանում ենք, որ դա էլ տենց էլ կա, որտեղ այն քաղաքական շրջանակները, որոնք ակտիվ աշխատում են ժողովրդի հետ, դա տեսնում են դա, որ դա տենց է լինելու։ Հասկանում եք, չէ՞։ Հիմա ընտրություններից դուրս նոր տրիգեր սարքելու հնարավորություն ցավոք սրտի այսօր մենք չունենք, որտեղ աշխարհում բոլոր հեղափոխությունները կատարվում են հենց ընտրությունների ժամանակ։ Հոկտեմբերյան հեղափոխությունը Ռուսաստանում կատարվեց ընտրությունների ժամանակ։ Առաջին հեղափոխությունը Ռուսաստանի կատարվեց ընտրությունների ժամանակ։ Նացիստները եկան իշխանության ընտրությունների ժամանակ, Ղարաբաղ կոմիտեն եկավ իշխանության ընտրությունների ժամանակ։ Այսինքն բոլոր process-ները հենց ընտրություններն են դառնում տրիգեր մեծ փոփոխությունների համար։ Բոլոր ֆրանսիական հեղափոխությունը եղել է ընտրությունների ժամանակ։ Այսինքն չկա որևէ այլ տարբերակ, որտեղ ընտրություններից դուրս շատ քիչ դեպքերում է լինում, երբ որ տրիգերը առաջ գալիս, բայց ես չեմ բացառում, որ մինչև 26 թվականը այդպիսի տրիգեր առաջանա։ Ինչու՞։ Որովհետև տարօրինակ զարմանալի բան ասեմ, որովհետև Փաշինյանին իրան էլ շահավետ չի, որ հանդարտ պայմաններով գնա ինքը ընտրությունների, որովհետև հանդարտ պայմանը պարտվելու է, դեռ ինքը փորձում է մտածի, թե այնց ինչ որ պայման ստեղծի, որ այդ պայմանով ինքը դիրքային առավելություն ստանա, բայց քանի որ Ադրբեջանը ասում է դու պետքա իմ այս 6 պայմանները կատարես, եւ քանի որ միաժամանակ Բեռնում, Շվեյցարիայում կազմակերպվել էր Լեռնային Ղարաբաղի մշակութային եւ կրոնական կառույցների հետ կապված կոնֆերանս, որտեղ առաքելական եկեղեցին ներկայացրեց, թե ինչ վիճակի մեջ է եւ ըստ էության դա խիստ զայրույթ առաջացրեց ադրբեջանցիների մոտ, այդ ժամանակ Փաշազադեն հարված է միանգամից հարցակվեց հայ առաքելական եկեղեցու եւ հատկապես վեհապարի վրա, չէ՞։ Եվ Ալիևը, այո, եւ այդ ժամանակ Ալիևը ասեց Փաշինյանին ապացուցիր, որ դու անկեղծ ես մեր խնդիրները բավարարելու համար։ Ինքը ստիպված, որպեսի ապացուցի, որ ինքը անկեղծ է, ինքը հարցակվեց արդեն եկեղեցու վրա։ Ավելին, իրեն Թուրքիայում եւ Ադրբեջանում ասում են դու պետք է եկեղեցիում փոխես ղեկավար կազմը, ձեր մարդկանց նշանակես, որպեսի մենք վստահենք, որ դու կարող ես վերահասկել Հայաստանի ժողովրդին, Հայաստանի հասարակությունը, որպեսի մենք քեզ կարողանանք նվիրենք այդ թուղթը։ Սա է ամբողջ խնդիրը, այսինքն իր հարցակումը եկեղեցու վրա պայմանավորված է այդ գործոնով, այդ այդ պատվերն է, որ տված է Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից, որպեսի Փաշինյանը կատարի, եթե Փաշինյանը չկատարեց, կստացի, որ ինքը փաստացի չի կարողանում կատարի, կամ ինքը փորձում է խաբել Ալիևին։ Հիմա ինքը կհաջողի այս հարցում կկատարի, հաշվի առնելով նաեւ, որ ինքը խումբ է ձևավորում նոր կատարում նպատակով եւ արդյոք կտանի ինքը բախման, հենց թեկուզ նույն մայրաթորում։ Տեսեք, սա եկեղեցին ավազանգում է առողջական ծրագրի համար։ Տեսեք, սա նոր տրիգեր է, սա այդ նոր տրիգերը, որը շահավետ է Փաշինյանին, մեր քաղաքական դասը, քաղաքական վերնախավ պետք է պատրաստ լինի հակահարված տալ այդ process-ին։ Այսինքն սա օրինակ նոր Իրանցի շանս է բացվում, օպերացիա է բացվում։ Այսինքն սա ոչ թե արհեստական տրիգերի դեր է, դա բնական տրիգեր է։ Եթե քաղաքական վերնախավը կոնսոլիդացված կարողանա դիմակայել այս ամեն ինչին, ապա ես չեմ բացառում, որ մինչև ընտրությունները
այս process-ների արդյունքում Փաշինյանը հեռանա իշխանությունից, այսինքն հեռացվի իշխանությունից, որտեղ եթե ինքը ստիպված պետք է կատարի Ալիևի Էրդողանի պահանջը վեհապարին հեռացնելու եւ ընդհանրապես մեր կրոնական վերնախավը փոխելու հարցում, ապա բնականաբար դա խիստ բացասական է անցալվում մեր հասարակության կողմից, որտեղ հասարակության մեջ ընդամենը 10-11%-ն է Նիկոլի Վարկանիշը, ըստ արեմտյան նույնիսկ բանի հարցման, եւ մոտ 60% Վարկանիշ ունի եկեղեցին։ Իրանք հայտարարում են, ասում են, որ այդ նույն եկեղեցին չէր, որ ժամանակին կեղծիկները նախկին իշխանության բաներան ու բան, հա, ասեն, որ այն ժամանակ էլ այդ հեղինակությունը չուներ։ Այսինքն, որ պահին, որ եկեղեցին իրան ճիշտ ապահովում, հեղինակությունը բարձրանում է, որ պահին, որ եկեղեցին ճիշտ չի պահում, հեղինակությունը իջնում է։ Հիմա իր Վարկանիշը բարձրացել է, որտեղ ինքն իրան ճիշտ ապահովում, եւ որի արդյունքում մեր հասարակության մոտ էլ իր Վարկանիշը բարձրացել է, եւ այստեղ ոչ մի տարօրինակ զարմանալի բան չկա։ Եվ քաղաքական վերնախավի գլխավոր նպատակը պետք է լինի կարողանալ կոորդինացիոն համակարգ ստեղծել եկեղեցին պաշտպանելու համար։ Սա շատ կարևոր խնդիր է, եւ ես կարծում եմ, որ մոտ ժամանակներս կարող է այդպիսի խնդիր առաջանա, եւ որ քաղաքական այն հատվածը, որը գիտակցում է այս խնդիրները, հասկանում է, որ ըստ էության Փաշինյանին ստիպված կարող է ֆորս մաժորային process-ների տանի Հայաստանը, պետք է պատրաստ լինի կարողանա դիմակայել այս ամենը, այդ դիմակայության արդյունքում կարող է առաջանալ նոր ֆորս մաժորային process-ներ, որը կարող է արագացնի Փաշինյանի հեռացմանը, կարող է չառաջացնի, կարող է առաջացնի, այդ հարցը մենակ կարող process-ը ցույց տա, բայց այդ ամենը կախված է Փաշինյանի գործողություններից, ես դա նաև շատ կարևոր է, որ ԿՊԱ-ականները հասկանան, որովհետև եթե իշխանությունը փոխվում է ընտրությունների արդյունքում, ապա իշխանության այն մեծ մասը, 90%-ը, որոնք մտահոգված են իր կարգավիճակով, իրանք ըստ էության մեծ մտահոգություն պետք է չունենան։ Իսկ եթե իշխանությունը ինքն է սադրում ցնցումների արդյունքում իշխանապողությունը կարող է լուրջ խնդիր առաջացնել նաև բոլորի համար։ Եվ դրա համար ես ուզում եմ, որ մենք ամեն ինչ անենք, որ երկիրը զերծ պահենք ցնցումներից, բայց դա մենակ մեզանից կախված չի, դա հիմնականում կախված է Փաշինյանից, որը փորձելու է սադրել, որտեղ ինքը ուրիշ շանս չունի, ինքը դրա համար ստիպված գնալու է այդ սադրանքի, եւ մենք պետք է պատրաստ լինենք, որ այդ սադրանքին դիմակայենք եւ հնարավոր է նաեւ դիմակայելու տրամաբանության կարող է ստիպի process-ը տանել, որ մենք կարողանանք իրեն իսկապես վաղաժամ հեռացնել իշխանությունից, սա է հարցը։ Եվ պարոն Բոզյան, կուզեմ նաև այս հարցին էլ անդրադառնալ, ըստ էության քաղաքապետարանը պարտվել է, այսպես ասենք, հանրային ճնշման հենց այս տրանսպորտի թանկացման հետ կապված, հասարակությունը շարունակում է բոյկոտել, իրենց մոտ այդ տվյալ սովումը այլևս չեն կարողանում այդ գրացումը իրականացնել փողային առումով, եւ կարծեմ օգոստոսից դուրս է գալու։ Օգոստոսի 1-ից թղթային այդ QR-ները ինչ է դեր ունենում այս մասով, եւ բամբոսա, եթե կարելի է կարմիր գծերի հետ կապված են, հա, փոքր ավելի մանրամասն պարտվել են իրենք, ինչ է նշանակում։ Նախ եւ առաջ սկսեմ կարմիր գծերից, որտեվ կարմիր գծերի պարագայում առաջին անգամ երևի թե Հայաստանի նորանկախ պատմության շրջանում անդիմադիր քաղաքական ուժին, Մայր Հայաստանին հաջողվեց դատական մակարդակով հաղթանակ տանել իշխանության հանդեպ։ Դա նշանակում է, որ իշխանությունը այնքան խայտարակ որոշումներ է կայացրել, որ դատական համակարգը օբյեկտիվորեն ստիպված արձանագրել այդ խայտարակությունը եւ փաստացի կարելի ասել, որ դատարանը մի շարք բոլոր ինստանցիաներում մերժում է արդեն այս իշխանության որոշումները թանկացնել կարմիր գծերը 13 անգամ։ Այսինքն կարելի ասել, իշխանությունը փորձում է երկարաձգել, հետաձգել, փորձում է ժամանակ շահել, որպեսզի կարողանալ այս խնդիրը հետ պատասնել, բայց դա չի հաջողվելու, որտեղ նույնպես եմ ասում, որևէ ողջամիտ տրամաբանություն չկա իրենց որոշման մեջ, այն ինչ որ իրանք նախատեսել էին, որ պետքա հասնեին, որպեսզի լիցքաթափեն, որ մեքենաների քանակը կչացվի, բան, ամբողջ ժողովուրդը տեսնում է, որ որոշ բան չի կչացվել, պարզապես իրանք փող են հավաքել, ավելին կարող եմ ասեմ, ավելի քան 2 միլիարդ դրամ փող են հավաքել կարմիր գծերից, որից մոտավորապես կեսը իրենց պարգևավճար են բաժանել։ Այսինքն ի սկզբանե պարզ էր դարձել, որ իրենք փորձում էին մարդուն դարձնել կլպելու մատերիալ, այդ կլպելու մատերիալի շնորհիվ իրենց գրպանները լեգիտիմ մարդագի ուզում էին լցնել, ուրիշ ոչ մի նպատակ չեն ունեցել։ Իրանք ի սկզբանե որ հայտարարում են, որ մենք բարձրացնում ենք, որպեսզի կարողանանք լիցքաթափել քաղաքի կենտրոնը, դա սուտ դուրս եկավ։ Այսինքն դա կյանքը ցույց տվեց եւ մարդիկ էլ տեսնում են, որ դա տենց է, եւ դատարանն էլ տեսնելով այդ ամենը, հասկանալով, որ փաստացի այդ փաստարկները, որ իշխանություն ուներ, փաստորեն կյանքի չի կոչվել, մարդիկ տեսան եւ դատարանը ըստ էության մերժում է իրանց, այսպես ասած, որոշումը եւ իրանք խոճապի են մատնել, չգիտեն տակից ոնց դուրս գան։ Երկրորդ խնդիրը դա տրանսպորտի գնի բարձրացման հարցն էր։
Մենք նշում ենք, որ տրանսպորտի գինը իր ինքնարժեքը մոտավորապես կազմում է 60-ից 70 դրամ։ Իրենք մերժում էին, ասում էին, որ 200, չգիտեմ, 20 դրամ էր կամ չգիտեմ ինչ էր, բան, մոտավորապես 200-220 դրամ էին հայտարարում, տարբեր թվեր էին հայտարարում, մոտավորապես այդ տիրույթի էին հայտարարում։ Հետո պարզվեց, որ իրենք վերջնական սկզբից 300 դրամ էին դրել, հետո քանի որ ճնշումը շատ մեծ եղավ, իրանք ստիպված իջեցին 150 դրամ, այսինքն պարզվեց, որ իրենց այդ ինքնարժեքը 200-220 դրամ կեղծ էր։ Մենք թվերով էինք ապացուցում, որ մոտավորապես 60-ից 70 դրամ էր։ Եվ ավելին, մենք թվերով ապացուցում ենք, որ 150 դրամը քանի որ լեգիտիմ չէ, տոմս բանը, ինքը օբյեկտիվորեն կյանքը չի կոչվելու եւ մարդիկ անուղակի կամ ուղակի բոյկոտելու են դա։ Եվ կյանքը ցույց տվեց, որ մարդիկ իրականում բոյկոտում են։ Բոյկոտը ինչ է նշանակում։ Մարդիկ աշխատում են զերծ մնալ քաղաքային տրանսպորտ նստելուց։ Եթե նախկինում մարդուներ ավտոմեքենա եւ տրանսպորտ էր նստում, ապա հիմա արդեն իր համար շահեկան է դառնում իր սեփական մեքենայով գնալ քան տրանսպորտ նստել։ Կամ մարդիկ, որոնք ինչ-որ կեղծ թղթերով են փորձում բանանել, որ իպոթեզից են տալի, որ վճարում են, բայց իրականում չեն վճարում։ Դա տարբեր ձևեր կան մարդկանց չվճարելու, բայց իրենց իսկ թվերը ներկայացրած ցույց է տալիս, որ այն գումարը, որ հավաքագրել են, եւ այն գումարը, որ սկսվել է փետրվարի 1-ից 150 դրամ է դարձել, որ մոտավորապես հավաքագրումը կազմում է մոտավորապես 250-ից 300,000 մարդ օգտվում տրանսպորտից եւ վճարում։ Դա է ցույց տալիս։ Մինչդեռ բոլոր թվերը ցույց էին տալիս, որ տրանսպորտից պետք է օգտվեր մոտավորապես 620,000 մարդ։ Այսինքն օրական 550 պլյուս 540-550 պլյուս 80 մետրոյի համար։ Այսինքն կարելի ասել, որ մոտ 50%-ը չի վճարում, կամ չի տրանսպորտ օգտվում տրանսպորտից, կամ օգտվում եւ չի վճարում։ Սա իրենց թվերը, որ բերեցին վերջի այս հունվար, փետրվար, մարտ, ապրիլ, մայիս թվերը ցույց տվեցին, որ 50%-ը մարդկանց չի վճարում եւ իրանք շոկի մեջ են։ Այնքան շոկի մեջ են, որ հայտարարում են, որ քանի որ ժողովուրդը չի վճարում, ուրեմն նոր ավտոբուսներ չեն կարող իրենք գնել։ Այսինքն նոր ավտոբուսներ գնելը իրենք նաև խոստովանում են, որ իրենք ժողովրդի վրա են դրել ինքնարժեքը, իրանք որ ասում են ինքնարժեքը 220 դրամ, իրանք այդ ժողովուրդ 220 մեջ դրել էին արդեն ավտոբուսների գինը նաև։ Դուք հասկանում եք, փաստորեն մի ամիջ ժողովուրդը մտածում էր, որ այդ ավտոբուսները բերում են ընդհանուր պետության հաշվին, որ հետո պետությունը զարգանա, զարգացման արդյունքում այդ դու պարզվեց, որ գերեվանցիների հաշվին ավտոբուսը բերում են, իրանք ռեկլամվում են դրա համար։ Այսինքն ոնց որ այսինքն ես քեզ մի հատ նվեր տամ, բայց քո հաշվին այդ նվերը տամ, այսինքն երկու անգամ թանկ տամ, ու այս անդադ գովազդեմ ասում ես քեզ բանը, Մարիամ ջան, քեզ նվեր եմ տվել։ Սա լկտիության, ցինիզմի, չգիտեմ, ուղղակի տեղ չկա նման, սենց ցինիզմ եւ լկտիություն դժվար է պատկերացնել, թե որտեղ ես չեմ տեսել ոչ մի տեղ։ Անկեղծ եմ ասում, սենց ռիսկ, սենց լկտիություն, սենց ռիսկ անել այս մակարդակի մարդկանց ձեռ առնել, ոչ մի երկրի մեջ չեմ տեսել, անկեղծ եմ ասում։ Դա աներևա կարելի է, եւ Հայաստանում էլ սենց ռիսկ չի եղել։ Այսինքն բազմաթիվ չարաշահումներ եղել, բաժան լկտիություններ եղել, բայց այս բացահայտ, երբ որ դու ասում ես քաղաքացու հաշվին պետքա տրանսպորտը բերես, հաշվում ես, մենք իրանց ասում ենք ախպեր քո ինքնարժեքը 60-70 դրամ է, իրանք մերժում են դա, ասում ենք արի քեզ ապացուցենք, իրանք փախնում են բան այդ քաղաքապետի քննարկումից։ Եվ հիմա արդեն խոստովանում են, որ այդ ավտոբուսները պետքա բերեին այդ հավաքագրման արդյունքում, այսինքն իրանք խաբել են ժողովրդին։ Հասկանում եք։ Հիմա մի հատ ուրիշ հարց, բացի տրանսպորտի գնից, այս մարդկանց ընդհանուր լոգիստիկ համակարգը տրանսպորտային խայտառակ է։ Եթե նախկինում փոքր այդ բաները գազելներով կարողանում էին ամբողջ ժողովրդին ժամանակին սպասարկել, հիմա մեծ ավտոբուսները, որ բերել են եւ քանակնել այդքան չի բավարարում, եւ լոգիստիկ համակարգ այնքան անգրագետ են սարքել, որ մարդիկ այդ նախկինում 15-20 րոպե էին սպասում, մի ժամուկես կարան սպասեն իրանց տրանսպորտին։ Այսինքն ստեղել են իրանք նաեւ անգրագետ։ Հա, այսինքն սա ցույց է տալիս հետեւյալը, որ իրանց ամբողջ այս բարեփոխում կոչեցյալը, դա չարեփոխում է իրականում եղել։ Դա ոչ թե բարեփոխում, այլ չարեփոխում է եղել։ Այսինքն մարդը պետք է ստանալ լավ տրանսպորտ, ստացել է շատ վատ տրանսպորտ։ Ընդդեմ առանձնացված գծեր չկան, ինչի չկան, որտեվ պարկով կանալի խնդիր հնարավոր չի լուծել, որտեվ իրանք ոչ մի զրո լումա են դրել, հիմա էլ հայտարարում են, որ ապագա մետրո աչափնակի պետք է $250 միլիոն ծախսեն։ Ես ցինիզմը այս մարդկանց ուղղակի անսահման է։ Հիմա տեսեք, այդ աչափնակի մետրոն ամեն տարի կառուցում են իրանք բնականաբար, ամեն տարի խոսք են տալի, որ պետք է կառուցեն։ Հիմա թիվ ասեն, որ դուք պատկերացնեք, հարգելի ժողովուրդ, $250 միլիոն
հնարավոր կլներ, ես հավաստիացնում եմ, եթե Մայր Հայաստանին տակ այդ ծրագիրը, մենք 100%-ով կանանք ձեզ ներկայացնենք 3-ից 4 տարվա ընթացքում ամբողջ Երևանի տրանսպորտային համակարգը սիրուն դասական իմաստով եվրոպական կլասի համակարգ սարքել ավտոբուսներով առանց որևէ բանի ֆանտաստիկ մակարդակի, այսինքն եթե մենք նախատեսում ենք օրինակ ասենք նոր պարկինգներ ստեղծենք, որպեսզի կարողանանք առանձնված գծեր սարքենք ավտոբուսների համար, ապա իսկապես մոտավորապես 200-250 միլիոն դոլար պետք որպեսզի այդ համակարգը սարքենք։ Այսինքն մի աչափնյակի մետրոյի կայանի գնով ամբողջ Երևանի խնդիրը կարանք լուծենք։ Այդ նույն աչափնյակի ժողովուրդը հանգիստ կարա տրանսպորտով է գնա։ Իսկ աչափնյակի մետրոն կարա ստեղ կառուցվի, մենք չենք խափում սրանց պես։ Կարա կառուցվի, ասենք, ոչ թե հիմա, այլ 5, 6, նույնիսկ 10 տարի հետո, որովհետև մեծ հաշվով մենք պետքա մեկ տրանսպորտի համակարգը սարքենք, նորմալ սարքենք, հետո արդեն մտածենք մետրոյի զարգացման մասին։ Որովհետև մենք միշտ հայտարարում ենք, Մարիամ, դա էլ շատ կարևոր հանգամանք է։ Ընդհանրապես մետրոյի կառուցումը միջազգային ստանդարտներով լուրջ մակարդակի մետրոյի կառուցումը կառուցման համար անհրաժեշտ է մոտավորապես 100-ից 150-ից մինչև 200 միլիոն դոլար, ասեմ ձեզ, մի կայանի համար։ Եվ դա բաներ, եւ Թբիլիսի, եւ Բաքվի, եւ Մոսկվայի, եւ մնացած բոլոր միջինացված գներն եմ ասում։ Սրանք հայտարարում էին 50-ից 100 միլիոն դոլար սկզբնական փուլում։ Հիշում եք, մենք ասում ենք դա իրատեսական չի։ Հիմա արդեն հրճակում են 250 միլիոն, որը ավելի շատ է, քան մենք ենթադրում էինք։ Բայց 150-ից 200 միլիոն դոլար կառուցել կոնկրետ մի կայանի համար, դա շռայլություն է, երբ որ դու չունես տրանսպորտային համակարգ։ Դա թալան է, ավելին կարամ ասեմ, միջազգային ստանդարտների համաձայն մետրոյի կառուցման մեջ կոռուպցիան ամենամեծ տեղն է զբաղեցնում։ Դա ոչ միայն մեր տիպի երկրի համար, ամենազարգացած երկրներում, այսինքն ամենազարգացած երկրներում, որտեղ կոռուպցիան մինիմիզացված է, մետրոյի շինարարության մեջ կոռուպցիան տոկոսը ամենամեծն է։ Դա բոլոր տեղերում հաստատված բան եմ ասում։ Հիմա սրանց մոտ արդեն 250 միլիոնը արդեն իրանց կոռուպցիայի ապագա բանը տեսել են արդեն։ Պլյուս այս իշխանությունը, որ անիֆ է տեսել, որ տեսել է, որ ասենք հիմա դրանից 100 միլիոն դոլար տարել են, որ 7 միլիարդ դոլարով պարկ կմետացել են, բայց պարշի թե ինչի վրա են ծախսել։ Հիմա այս մարդկանց վստահել, որ իրանք պետք է 250 միլիոն դոլար ծախսեն մի աչափնյակի մետրոյի համար, որպեսզի աչափնյակի ժողովրդին դուր գան, ես ասեմ ձեզ, դա ոչ թե պոպուլիզմ է, սա ձեռառնոց է մեր ժողովրդի համար։ Ուղղակի ձեռառնոց։ Սա է խնդիրը։ Շնորհակալություն, պարոն